Անջե հիմնականում իդեվյան նա, որպեսի Արման Առաքելյանի որ դատապարտված է Ռուսաստանի դաշնությունում և Ռուսաստանի դաշնությունը բազմից անգամ պատրաստակամություն է այդ անցնելու Հայաստանի Արման Առաքելյանի, որպեսի պատվիրը շարունակի գրել Հայաստանի Հանրապետությունը և պահանջը իդեվյան նա, որ նախկինում օրինակ մայիսի 11-ին 2018 թվականին փոխնախարար արտադարձության փոխնախարար Վիգեն Քոչյանի կողմից մակագրվել է փաստաթուղթ և միջապել է 1983 թվականի կոնվենցիան, այդ պարտի հետ կապված է, արտանձնել է, կապված պատիժը շարունակել կրելու կապված և մերժվել է հստակ, այսինքն նպատակահարմար չի գտել նման ձևով էլ ձևակերպված է փաստաթուղթում, մեր պահանջը հետևյալն է, որ մեր հայրենակցին բերեն, այսինքն աշխատի այդ հանձնման ինստիտուտը օրենքով դիվանագիտական արձաններում սենց ասած, օրենքի ծանված կարգով մեր հայրենակցին բերեն, որ պատիժը շարունակի կրել Հայաստանի Հանրապետության, մենք չենք ասում, որ մենք հերոսացնենք, սենց անենք, մեր պահանջը ընդամենը մեկն է, որ մեր հայրենակցի կյանքը հնարավորա որ վտանգված լինի, քանի որ մենք բոլորս լավ գիտենք, նույնիսկ այլ երկրներում, Ուրամիկ Սաֆարովի դեպքը մենք բոլորս իստումա չենք ուզացել, ու մեր խնդիրը հիմնականում դա է, որ Արման Առաքելյանը շարունակի կրել պատիժը Հայաստանի Հանրապետությանը և վերջի վերջում սա յուրաքանչյուր այրվում է, որովհետև խոսքը չի գնացել այնտեղ վիճաբանությունը անձի հետ կապված կանչյուր մեկի, խոսքը գնացել է մեր ազգի, մեր հերոսների, մեր ազգային դեմքի, մեր հայրենակիցների, արջուձախ ասենք հայոյանքներ ասխրվել, ասկանում եք հայ ազգի հասցեի, պետականության հասցեի, Շառլ Ազնավուրի նկարները պատրաստեցի հետ ինչ արդեն, բազմիցս նախազգուշացումներից է։ Իսկ այս պահին հանդիպում եք պահանջում կառավարության ներկայացուցիչների հետ, թե նամակ ունեք փոխանցելու։ Մենք ճիշտն ասած նոր ենք իմացել ես ամեն ինչի մասին և երեք շարաշյուր ենք պարզապես իմացել, շատ արագ հիմա մենք արձագանքում ենք ես հավաքին, միացել ենք պահանջին, Արման Առաքելյանի որդու հանդիպել ենք, հասկացել ենք, որ այսօր ուղղակի ակցիա ենք պատրաստում, ընթացքում ենք արդեն բնականաբար դա լինելու է օրենքով սահմանված կարգով, թե խնդրանք պահանջներ լինում պահանջ, ամենայն դեպս մեր պահանջները բոլորը միշտ եղել են թե բարոյական, թե օրինական և թե բանական, տրամաբանական, ասենք ավել բան մենք չենք ուզելու, ինչը որ սահմանված է օրենքով և ինչը որ պարտավոր է անել մեր կառավարությունը, մեր իշխանությունը, իր ազգի ազգային սահմանները, մենք դա ենք ուզում, ավել բան չենք ուզում։